Սիրելիներ, ողջույն ձեզ։ Այսօր պիտի շարունակենք խոսիլ Քրիստոսի արագներու մասին, ինչպես գիշեք, անցյալ անգամ խոսեցանք Բարի Սամարացի մասին, եւ այսօր պիտի խոսենք նաեւ շատ քեղեցիկ արագի մասին, որ Հիսուս խոսեցավ, ուրեմն անբդուղ դզենին արագը։ Այս արագը գտնենք Ուգաս Ավետարանի 13-րդ գլխուն մեջ, անբդուղ դզենին արագը։ Այս արագն ասավ. Մարդը իր այքի մեջ դնգված դզենի ուներ, եկավ անգե բդուղ քաղելու եւ չքդավ։ Ուստի ասավ այքեբանին, ահա 3 դարի է, որ գուքամ այդ դզենի վրա բդուղ կպնդրեմ ու չեմ գտնել, ալ ադիգա գդրե, ինչու համար քեդինը խապանե։ Անիգա պատասխան տվավ ուսավանոր, դեր այս դարիալ ադիգա թող դուր, մինչև որ ադոր փոլորդի կպրեմ ու թրիկ տնեմ, եւ եթե բդուղ դա աղեք, ապա թե ոչ քալ դարի գդրե ադիգա։ Այս արագը սիրելիներ խորքին մեջ գող ներգայացնե աստուծո համբերությունը, մեղավորի աբաշխարության եւ մեղավորի դարձին։ Եվ խորքին մեջ Ուգաս Ավետարանիչը բոլոր մույս ավետարաններեն ավելի գետրոնանա աբաշխարության եւ զղջումի մասին։ Օրինակի համար գգարտանք Ուգաս Ավետարանի 15-րդ գլուխը, այդ լրիվ գլուխը ամբողջությամբ գխոսի մեղավորներու աբաշխարության ու դարձին մասին։ Այնտեղ գտնենք օրինակի համար անարակ որդվույն արագը, գործված դրամին արագը ու մոլորված ոչխարին արագը։ Ինչպես նաև այսօրվա այս ավետարանին մեջ, այս 13-րդ գլխու 3-րդ համարի մեջ ալ գիգարտանք, Հիսուս գսե, եթե չաբաշխարեք, բոլորը տալ նույնպես բիդի գործվիք, ու այս համարը ճիշտ այս անբդուղ դզենի արագեն մի քանի համարներ հետո է դզենի արագը գսկսի 6-րդ համարեն։ Ինչպես նաև Ուգասի ավետարանի մեջն է, որ գտնենք այն մեղավոր գնոջ պատմությունը, որ եկավ իր արցունքներով մեր ծիրոջ ոտքը լված ու իր մազերով չորցուց, եւ այդ Փարիսեցի դան մեջն էր։ Եվ այդ մասին ալ գգարտանք Ուգաս Ավետարանի 7-րդ գլխուն մեջ։ Ինչպես նաև Ուգաս Ավետարանի նույն այս ավետարանի 9-րդ գլխուն մեջ գգարտանք, եթե գիհիշեք, անցյալ անգամ ցեզի խոսեցա Հակոբոսի եւ Հովանեսի խոսքը, երբ ասին Հիսուսին, «Գուզես, որ երկինքեն գրանք իջնե եւ զարոնք այրե Սամարացիներու համար»։ Եվ այն ադենալ Հիսուս անոնց ասավ, «Դուք չեք գիտեր, թե դուք ինչ հոգի եք, որովհետեւ մարդու որդին եկավ ոչ թե մարդոց գործընցնելու, հաբա փրկելու զառանք»։ Ինչպես նաև նույն այս ավետարանի մեջ, 10-րդ գլխում մեջ, նաև խոսեցանք Բարի Սամարացի արագի մասին անցյալ անգամին։ Այդ արագն ալ Ուգաս Ավետարանի մեջն է։ Իսկ նույն այս ավետարանի 12-րդ գլխում մեջ գգարտանք արթուն ծառաներու արագը, ուրգսե Երանի այն ծառաներուն, որ դերը արթուն պիտի գտնե իրենց երկա, ճշմարիտ կսեմ ցեզի, թե ինք կոդին մեջ կպիտի գաբե, սեղան պիտի բազմեցնե զանոնք, եւ արչեւ անցնելով պիտի սպասարգե զանոնք։ Սիրելիներ, գտեսնեք ինչ իմաստարից խոսքեր են. դերը կոդին պիտի գաբե եւ պիտի սպասարգե անոնց, այն ծառաներուն, որոնք պատրաստ են ու արթուն են։ Ինչպես նաև այս նույն ավետարանի մեջ նաև գգարտանք Աղքատ Ղազարոսի
պատմությունը, որում մասին անցյալ անգամին խոսեցանք։ Անշուշտ եսեմ, որ այս բոլոր արագները, որոնք կսեմ, միայն Ղուգաս Ավետարանի մեջ կգտնվին։ Ինչպես նաև Ղուգաս Ավետարանիչը նաև մեզի կգրե Զաքեոսի ավաշխարության մասին, և այսալ միայն Ղուգաս Ավետարանի մեջն է։ Եվ վերջապես ասեմ, միայն Ղուգաս Ավետարանի մեջն է, որ գտնենք այդ ավաշխարող ավազագին պատմությունը, որ Հիսուսի աջ կողմը խաչված էր և ավաշխարեց։ Այս բոլորը, սիրելիներ, պարզապես որպես նախապան դնե, որ ես ցեզի գսեմ, գիտնալու համար, թե Ղուգաս Ավետարանը ինչքան կարևորություն ունի ավաշխարության և մեղավորներու դարձին։ Բայց այսօր եկեք տեսնենք այս անբդուղ դզենին արագը և տեսնենք ինչն է միտքը և ինչն է, որ ուզեց մեր դերը հասցնել մեզի այս արագով։ Արագը գսե, որ մարդմը իր այգին մեջ դնգված դզենիմ ուներ։ Եվ անշուշտ այս մեկը այս արագի մեջ գը խորհրդանշե Աստված։ Ուրեմն գսե, այդ մարդը իր այգին մեջ դզենիմ ուներ։ Եվ անշուշտ գիտեք, որ այգին մեջ միայն խաղող գցամբի։ Ու խաղողը գը խորհրդանշե եկեղեցին, և ոչ թե միայն նոր ուխտի մեջ, այլ նույնիսկ հին ուխտի մեջ, և որ գարտանք Եսայի մարգարեության 5-րդ գլխու 4-րդ համարենը սկսյալ, գսե, իմ այգիս ուրիշ ինչ ընելու էի, որ անոր չրի, ան ինչու ազող դվավ, երբ գագնգալեի, որ խաղող դար։ Հետևաբար գտեսնենք, որ այս դզենին ցանված էր եկեղեցու մեջ, այգիի մեջ, բայց ինչ ասել կուզե ասիգա, որովհետև ասիգա օդար փամմն է, դզենին օդար ձարմն է, ինչպես կրնա ան ցանված ըլլալ այգիի մեջ, ուր միայն խաղողի այգի է։ Այս ասել կուզե, որ Աստված անոր հադուկ ուշադրություն մը դված էր, հադուկ արժեք մը դված էր, որ դնգած էր զայն այս այգիին մեջ։ Ան դնգված էր իր եկեղեցու մեջ, դիրոջ դան մեջ, անոր սիրելիներուն և ընդրյալներուն մեջ դնգված էր։ Եվ այս օդյամբ շատ հեշտ է յուրականչյուրը մեզ ասել, դեր, ես արժանի չեմ լալուկ ընդրյալներուդ մեջ, դեր, այս իմ դեղս չէ, բայց դուն արժեք դվիր ինձի, որուն ես արժանի չեմ։ Խորքի մեջ սիրելիներ, հագարակ որ մեզ մեզ շադեր, հագարակ որ եկեղեցու անդամներ ենք, բայց մենք գնմանինք դզենիի ձարին, այս անբդուղ դզենին գնմանինք, որովհետև մենք Աստուծո ագնգալած բդուղը չէ, որ գուտանք, դզենի մնենք, բայց հագարականոր մենք դնգված ենք Աստուծո այգիի մեջ։ Այլ խոսքով, այս դզենին չեր դար այն արդյունքը, որ մեկ ագնգալվեր ու որուն համար ինք հրավիրված էր այս այգիի մեջ դնգվելու։ Ան բդուղ չեր դար։ Երեք դարիներ շարունակ գսե արագը բդուղ չեր դար։ Եվ խորքի մեջ սիրելիներ, այս դզենին բախտավոր ծարմն էր, լավ բախտ ունեցած էր, հագարակ իր անբդուղ լարուն գտնվեցավ այդ այգիին մեջ։ Ուրիշ ծարերը շատ ավելի բախտավոր էր, այդ այգիի մեջ հավանապա ուրիշ ձարեր չգային, միայն այդ դզենին էր, որ այդ այգիի մեջ դնգված էր։
Մենք կգարտանք ավետարանի մեջ նաև ուրիշ զենիմի մասին, որ բդուղ չեր դար, որ մեր Տերը իր յանքի վերջին շաբաթը, երբ տեսավ այդ զենին, որ բդուղ չեր դար, եւ չորցուց ցայն։ Բայց այս զենին բախտավոր էր, հագարակ իր բդուղ չդարուն, ան 3 դարի այդ այգի մեջ դնգված մնաց։ Ան բախտավոր է այն իմաստով, որ Տերը չանիծեցինք։ Եվ ահա վասի, այս էր այն ինչ որ իմ նախապանիս մեջ ուզեցի ասել, որ մեր Տերը այս հուգաս ավետարանի մեջ կտեսնենք, որ հուգաս ավետարանիչը կներգայացնե Աստուծո ողորմությունը ու կներգայացնե Աստուծո սպասումը մեղավորներու դարձին ու ավաշխարության։ Ուրեմն շարունակելով արագի ինչ գսե։ Գսե եկավ բդուղ փնտրելու անոր վրա։ Այսինքն այդ զենին վրա եկավ բդուղ փնտրել։ Բայց բդուղ չկտար։ Խորտի մեջ սիրելիներ բդուղ փնտրելը քնական փամն է։ Որովհետև ոյևը մեկ արդադեր, եթե իր արդի մեջ բդղադու ձար դնգած է, ինքը բիդի սպասե, որ անգե բդուղ քաղե, անգե օգուտ բիդի ստա։ Բդուղը հիմնական արդյունքն է, որ ծարը պետք է դա։ Եվ շատ կարևոր է, ու կարևոր է այն աստիճան, որ Հովանես Մգրդիչը գսե, այն ծարը, որ բդուղ չի դար, բիդի գդրվի եւ քեհենի գրագը բիդի նետվի։ Ու ինչպես, որ մեզ մեի յուրաքանչյուրնալ, երբ որ մեր այքիներուն մեջ, մեր արդերուն մեջ, մեր դուներուն մեջ բդղադու ձարեր գցանեն ու գսպասենք այդ ձարերը, որ բդուղ պիտի դան։ Ճիշտ նույն ցևովալ Աստված, երբ ձարեր գդնգե այս աշխարի մեջ, ձարեր գդնգե եկեղեցու մեջ, գուզե որ այդ ձարերը բդուղ դան, գսպասե այդ բդուղը։ Ու այս առնչությամբ թերեց կակուն խոսքեր գտնենք Սուրբ Գրքի մեջ։ Հովանու ավետարանի 15-րդ գլխու 8-րդ ու 16-րդ համարները։ 8-րդ համարը Հիսուս գսե. Իմ հայրս կպարավորվի, երբ դուք շատ բդուղ բերեք, այսպես իմ աշակերտներս կլակ։ Իսկ 16-րդ համարի մեջ գսե. Ոչ թե դուք զիս ընդրեցիք, հաբա ես ցեզ ընդրեցի ու թրեցի ցեզ, որբեսի դուք երտակ ու բդուղ բերեք, ու ցեր բդուղը մնա, որբեսի իմ անունովս ինչ որ հորմեն խնդրեք ցեզի դա։ Այսինքն իր աշակերտները ըլլալու պայմանը բդուղ բերելն է։ Ինչպես նաև գիտեք ուրիշ արույթով Հիսուս ասավ. Սիրեցեք զիրար, եւ իրար սիրելով մարդիկ պիտի գիտնան, որ դուք իմ աշակերտներս եք։ Ու այստեղ ալ գսե, շատ բդուղ բերելով պիտի գիտնան մարդիկ, որ դուք իմ աշակերտներս եք։ Իսկ ինչպես գարտացինք երկրորդ համարը, անոնց գսե, որբեսի երթակ եւ բդուղ բերեք, ու ցեր բդուղը մնայուն բդուղըլա։ Չի պավեր միայն բդուղ բերել մեկ անգամ, ալ այդ բդուղը պետք է մնայուն ըլա, շարունակելի ըլա այդ բդուղը։ Այսօր ալ սիրելիներ, Տերը մեզ մե որբես իր այգի մեջ դնգված ծարեր գսպասե, որ մենք բդուղ բերենք։ Բայց հետաքրքրական է այստեղ իմանալ, թե ինչ բդուղ մեզ մեկը սպասե Տերը։ Տերը ինչ բդուղ կսպասե մեզ մեկ։ Երկու տեսակի բդուղներ կսպասվի մեզ մեկ։ Ներքին բդուղ ու արդակին բդուղ։ Ներքին բդուղը հոգիի բդուղն է։ Սրդի մեջ են փխած բդուղն է, ինչպես նաև շրթունքներու բդուղը, որ սրդեն գպխի եւ շրտունկով գարդահայտվի,
երբ Աստուծո շնորհքը մեր մեջ կգործե, մեր հոգիներուն եւ մեր սրտերուն մեջ կգործե, այն ժամանակ մեր շրտներն ալ մասնակից պիտի դառնան այդ շնորհքի ընդմեջեն Աստված պարապանելով։ Ներողություն։ Ու ինչպես ներքին գդուղի հատկություններն են նաև, թե մենք երբ այդ ներքին գդուղը ունենանք, այն ժամանակ մենք խոնար պիտի ելանք, հեզ պիտի ելանք, աստվածավախ պիտի ելանք։ Իսկ ինչ է արդաքին գդուղը։ Արդաքին գդուղը արդաքին դդղապերությունն է ուրիշներուն օգտակար դառնալու։ Ուրիշներուն այս գդուղին համին մասնագից դարձնելու։ Ինչպես ովևէ մեկ գդղադու ձար, այդ գդղադու ձարը այդ ամբողջ օկնությունը հանցնգարն է, ծմերը, ամարը, բաղը, ծուրդը, փուկը, ինչու որբեսի երբ որ իր ժամանակը կա, ինք գդուղ դա, եւ այդ մարդիկը այդ գդուղը ուդելով օգտվին, ճաշակեն, համդեսեն։ Ու այս արագի մեջ խնդրո արարգա այս դզենին, եթե գդուղ դար, այդ գդուղը իրեն համար պիտի չլար, այդ գդուղը ուրիշներու համար պիտի ելար։ Ինչպես նաև այստեղ գուզեմ մատնանշել, որ մեր բոլոր արակյալները, բոլոր վարդապետները Քրիստոսի արակյալներին սկսած իրենց բդուղը ուրիշներու համար էր, իրենց անձի համար չէր այդ բդուղը, որ իրենք կուտային, անոնց բդուղը Աստուծո արքայության համար էր, անոնց բդուղը եկեղեցվո պարքին համար էր, եկեղեցվո անդամներու համար էր, ինչպես նաև անոնց բդուղը ուրիշներու աբաշխարության համար էր։ Ինչպես նաև բդուղներն ալ մեկն է շնորհքները, որոնք մարդը կստանա ուրիշներուն օգտելու համար։ Օրինակի համար, եթե մեկը բժշկության շնորհք ստացած է եւ թիչեր են հաշվում, այդ բժշկության շնորհքը ինքն իրեն համար չի ցկեր, այլ այդ բժշկության շնորհքը գոկտակորձե ուրիշները բժշկելու։ Եվ հարցումը այստեղ այս արագի ընդմեջ են։ Արդյոք յուրաքանչյուր մարդ բդուղ կուտա։ Եվ կամ արդյոք իր բդուղը գը համապատասխանե իր կարողություններուն։ Այլ խոսքով, իլ այդ դված բդուղը կհամապատասխանե այն շնորհքին, այն ուժին, այն կարողության, որ ինք ստացած է Սուրբ Հոգի։ Գամ արդյոք անիգա բարձավես բդուղ մնի։ Գիտեք, Եվրոպայի բդուղներու պես քերեցիկ կրնան ըլլալ, մեծ կրնան ըլլալ, բայց անհամ։ Բարձավես կարևորը բդուղ մնի, որ ինք այդ բդուղը գուտա։ Բահանչած բդուղը հոգևոր բդուղ է։ Գան եկեղեցվո անդամներ, եկեղեցվո ծառայողներ, որոնք բդուղներ ունին, գվազեն աջուցավ, կոգնեն, եկեղեցվո մակրությունը կստանցնեն, եկեղեցին կպարգավաջեն, բադերը կներգեն, սեղանները կսրբեն, այսինքն բդուղ գուդան, բայց արդակին բդուղ է, եւ անշուշտ ասալ որոշ չափով կարևոր է, բայց Աստուծո փնդրած բդուղը այդ չէ։ Աստուծո փնդրած բդուղը հոգևոր բդուղն է։ Գրնաս տուն եկեղեցական մը ըլալ, գրնաս սարգավակ կամ թբիր ըլալ, որ եկեղեցու մեջ կծարայես, քեղեցիկ ցայն ունիս, առուշ ներկայություն ունիս եւ այլն, բայց անիգա անի չէ Աստուծո փնդրած բդուղը։ Աստուծո փնդրած բդուղը հոգևոր բդուղն է,
որ պիտի արդահայտվի քու կյանքի մեջ։ Եկեք տեսնենք այդ բդուղը ինչ է, որ Աստված կբանչ։ Դառնալով արագին այս դզենին, դարիներ անցավ վրան ու բդուղ չդվավ։ Եվ զարմանալին, որ այդ դերը, որ Աստված է, ինչպես ասի, այս կան ժամանակ համբերած է այս դզենին վրա։ Մեր դերը ողորմած է, երկայնամիտ է, անօգալ է, համբերադար է։ Ամեն դարի հագարակ որ գանցնի այդ ձարին եւ բդուղ գուզի առնել ու բդուղ չի գտնել, անով հանդերձ ան գհամբերե ու գկալի։ Բայց Աստուծո այս համբերադարության ու երկայնամդության նպատակը ու պատճառը հասցնել ապաշխարության զղջումի, բերել հավատքի։ Անոր համբերադարությունը անիմաստ համբերությունը չէ, անոր իմաստը ժամանակ դալ մեզ մեր յուրականչյուրին, որ ավաշխար է եւ դառնա Աստուծո բարի զավակը։ Իսկ երեք դարիները ինչ կխորհրդանշեն։ Առաջին դարին գրնա լալ անոր սկսպնական դարին, առաջին դարին, դագավին փոքր է, դագավին երեխա է, աջակ չէ, չապահաս չէ։ Իսկ երկրորդ դարին գրնա խորհրդանշել դիկիդությունը, անոր դիկիդությունը, վատանեությունը, երիտասարդությունը։ Իսկ երրորդ դարին անոր բդղաբերելու ժամանակն է, անիկա աջած էր արդեն, չապահաս դարձած էր։ Հետևաբար, եթե առաջին դարին անցավ, երկրորդ դարին անցավ վատանեության ու մանկության, ու երրորդ դարին եկավ ու աջեցավ ու պետք էր բդուղ դար, որովհետև հասունցած էր ու բդուղ չդվավ, այլևս այդ ծառը, այդ դզենին արժանի պիտի ըլլա գդրվելու եւ գրագի մեջ նետվելու։ Լավ, դեր, ինչու այդքան համբերեցիր ու այս ծառը չգդրեցիր։ Եվ պատասխանը ադոր, որովհետև մեր դերը չուզեր, որ ոչ մեկը գործվի, այլ գուզե, որ բոլորն ալ փրկվին։ Ան մեղավորի մահվամբ չուրախանար, անոր մերնելով չուրախանար, ինչքան որ գուրախանա անոր դարձով ու անոր ապաշխարությամբ։ Հագարակ որ շնորհքը մեն ներկործեց այդ դզենին մեջ, բայց այդ դզենին չընտարաչեց այդ շնորհքին։ Հագարակ որ մենք մգրդվեցանք, Քրիստոսի անունը արինք մեր վրա, քրիստոնեության սկեստը հակվեցանք, բայց անիգա չներկործեց մեր մեջ, այլ խոսքով բդուղ չդվինք։ Գարեվորը սիրելիներ, դերի եկավ ու բդուղ չկդավ, ու մեր դերը գպնդրե իր դնգար ծարեր ու անոնց վրա բդուղ գպնդրե։ Ինչպես նաև բդուղ պնդրեց այն յոթ եկեղեցիներին, որոնք հիշված են հայտնության Հովանու գրքի մեջ։ Ու այդ եկեղեցիներին յուրաքանչյուրին գսե, ես գիտեմ քո գործերդ։ Զարմանալին, սիրելիներ, որ այս այքեդերը հագարակ որ իր այքին մեջ շատ ծարեր կային, բայց ինք գեցավ այս դզենին քով։ Այլ խոսքով, ան մդահոգ էր այս ամբդուղ դզենիով երեք տարիներ, ինչպես որ նաև ան մդահոգ է նաև մեղավորի վիճակով։ Ինչպես մոլորած ոչխարի արագի մեջ գսեց ցկեց 99-ն ու պնդրեց
այդ գործված մեկ ոչխարը։ Ու այսօր ճիշտ նույն այս իմաստով ու նշանակությամբ, եթե եկեղեցվո մարմնի մեջ մեկ անդամ ամբդուղ է, մեր դերը այսօր անոր քով գգենա և բդուղ գբահանչե ու հոգ կդանի։ Այլ խոսքով, դերը գուքա այդ անցը պնդրելու ու ըսելու, ես քեզի չեմ մորցած, ես քեզի կիդեմ, ես քու գործերդ կիդեմ, ճիշտ այնպես, ինչպես պատահեցավ Հովնան Մարգարեին հետ, նավուն մեջ բոլորն ալ բդուղ դրին, բդուղ ունեին, բոլորը ձունգի եկան, աղոթեցին, բաղադեցան դիրոջ, բացի Հովնան Մարգարեն, որ նավուն յետևը խոր քունի մեջ անցած էր, եւ դեր այնտեղ Հովնանին գսե, «Տուն չգարձես, որ տուն քնացած ես, խոր քունի մեջ ես, ես քեզի չեմ տեսնել»։ Այս բոլորին մեջ դերը Հովնանին տեսա, ու ինչ հրավ, անոր գեցուկ մղրգեց, որ գլեց զայն, ու իր փորին մեջ բահելով 3 օր ու 3 գիշեր զայն աբաշխարեցուց, դզենին գխոր հրտանշե եկեղեցվո յուրականչյուր մեկ անդամ, եւ երբ որ գսեմ եկեղեցվո, չի նշանակեր բար ժողովուրդ հավատացյալներ, այլ մանավանդ եկեղեցականները ու եկեղեցվո հովիվները, նաև սարգավակները, նաև թբիրները, բոլորը գխորհրդանշի անխդիր, գխորհրդանշի բոլոր անոնք, որոնք բդուղ չեն դար, հագարակ որ դիրոջ այդին մեջ դնգված են։ Ինչպես նաև անգխորհրդանշի աստուծո բոլոր ժողովուրդները, բոլոր հավատացյալները, օրինակի համար, գխորհրդանշե նաև հրյաները, որոնց հետ աստված ոչ մեկ խնանք չզլացավ ընել են, բայց անոնք չբդղապերեցին, չբդղապերեցին ոչ Մովսեսի միջոցով, ոչ Մարգարեներու միջոցով, և ոչ ալ նույնիսկ աստուծո որդվույն միջոցով, որ եկավ հադուկ զիրենք պնդրելու ու պրգելու, թարցի պերելու։ Ինչպես նաև օրինակներ են մեկը, Հուտա Իսկարիով դացին, որ մեր դերը զանազան արիտներով ըսկուշացուց համպերեց անոր, ու նույնիսկ ըսավ, ավելի լավ է այն մարդը չձներ, որ պիտի մատներ, ըսկուշացուց, բայց անով հանդերց ոչ մեկ օգուտ չրա։ Եվ ինչպես նաև օրինակ ունենք Նիկողայոսը 7 թվիրներու մեջ, որոնք լեցված էին Սուրբ Հոգիով ու իմաստությամբ ու դնգված էին աստուծո այգին մեջ, ու գիտեսնենք, որ անգևերջ, ինչպես մեր դերը հայտնության քրքի մեջ գխոսի Նիկողայոսականներու մասին ու անոնց հերետիկոսության մասին։ Ինչպես նաև ունինք քեղեցիկ օրինակը, Սարդիգեի եկեղեցին, որուն դերը գսե հայտնության քրքի մեջ, «Գիտեմ քու գործերդ, տուն անուն ունիս, որ Գաբրիս, բայց մեռած ես»։ Եվ այս խոսքը, սիրելիներ, գուհուսամ, որ մեր եկեղեցին նաև չի խորհրդանշեր։ Մենք անուն ունինք որպես քրիստոնյաներ, ու Գաբրինք անունով քրիստոնյաներ, բայց հավատքի մեջ դգարացած ենք, մեռած ենք։ ու դերը գշարունակեր Սարդիգեի եկեղեցին ասելով,
արդուն գեցիր եւ ամրացուր մնացած բաները, ինչ որ չէ մերած դագավին, մերնելու վրա են, մերնելու մոտ են, որովհետեւ գադարյալ չկդա կորձերդ իմ արչեց։ Ու այս բոլոր մեջբերած օրինակները, սիրելիներ, գխորհրդանշվին այս ամբդուղ դզենին մեջ։ Գամ ինչպես Լավոդիկեի եկեղեցին, որում մասին կգարտանք երրորդ գլխու 16-րդ համարի մեջ հայտնության կրկին, գսե ուստի դուն, որ քաղչես, ոչ դակ, ոչ ալբախ, բերանիս դուրս պիտի պսխեմ քեզի գսե դերը, ու անոնցալ դերը գխրադե հայտնության կրկի մեջ ավաշխարել եւ վերադառնալ այն հավատքին, որ դուն ունեիր, այսօր դուն քաղչես, եւ մտահոգություն է նաեւ մեզի, որ այս Լավոդիկեի եկեղեցինալ անոր մեջ մեր եկեղեցինալ մաս ու բաժին ունենա, մենք որ կհպարտանանք, որ քրիստոնեության առաջին ժողովուրդներն ենք, մենք կհպարտանանք, որ մենք սուրբեր դվինք, մարդիրոսներ դվինք, նահատակներ դվինք մեր հավատքի համար, այսօր մենք քաղչ ենք, եւ դերը հայտնության կիրքը գսե, չի սիրեր քաղչը, գսե ես պիտի պսխեմ քեզ, եթե քաղչը լաս, եւ վայ եկերը մեր գլխուն, եթե դերը մեզ պսխե իր բերանեն։ Այսօր նման հարյուրավոր օրինակներ կան սուրբ գիրքի մեջ, սիրելիներ, բայց անով հանդերձ, այս բոլորով հանդերձ, մեր դերը, մեր երկայնամիտ դերը գհամպերե ու գսպասե, որ բոլոր մարդիկը ավաշխարեն, իրենց մեղքերեն հերու մնան, եւ անգամ եւս վերադառնան իր քիրքը։ Ու Աստված ոչ թե միայն համպերեց այս ամբդուղ դզենին վրա, այլ ինչքան Աստված համպերեց աշխարի անօրենություններուն, Ռուսաստանի, Ռումենիայի աթեիզմության ու աստվածամերժության, սովետական միության վրա Աստված 70 տարիներ համբերեց։ Սովետական միությունը, որ նույնիսկ ներխուշած էր հայրենիքի մեջ, Հայաստանի մեջ, իր աստվածամերժության քաղապարները ցանելով, որոմները ցանելով ու որոշ չափով հաջողած էր, հաջողություն կդած էր որոշ չափով իր աստեցությունը բերելու մեր հայրենիքին մեջ, ու վերջապես անոնք անհետացան, եւ այդ երկիրները սկսան վերաբրիլ, սկսան բդուղ դալ։ Այսօր Ռուսաստանը գտեստեք, սկսավ հավատքի բդուղ դալ, Ռումենիան սկսավ հավատքի բդուղ դալ, բայց արդյոք մենք Հայաստանի մեջ, որպես հայ ժողովուրդ, ինչ բդուղ ունենք, որպես քրիստոնեության առաջին բդությունը, ինչ բդուղ ունենք, աղանդներուն արիտ ունենք, որպեսի մեր հայրենիքը ներխուժեն, եւ սովետական միության չկարողացած ընելը իրենք ընեն, ու մեր ժողովուրդը մոլորեցնեն, ու աղանդական դարբեր շարժումներու ու դարբեր միտքերու եդևեն կալեցնեն, Աստված համբերադար ու երկայնամիտ է, ու ոչ ոք ունի Աստուծո համբերությունը ու երկայնամտությունը։ Գարեվորը, դառնալով մեր արագին, գսե, երբ դեսավ, թե այդ ձարը բդուղ չի դար, այքեբանին ասավ, գդրե այս ձարը, գդրե զանիգա,
ինչու խափանեք հեդինը։ Եվ այս խոսքերը աստվածային արդարության վճիրն է, որովհետև այս դզենին այս բադիժը կարժե գեդրել ունեդել ան գխափանեք հեդինը, բարապ դեղ, դեղ պրնած է, բդուղ չի դար, ոչ ամար, ոչ ծմեր, ոչ ձնունդ, ոչ զադիկ, գրնա անոր դեր, եթե ուրիշ բդուղ ձար մթրվի, գրնա բդուղ դալ, անիկա սպաղեցուցած է դեղը, բայց բդուղ չի դար, անգի ավելի, անոր արմատները հողի մեջ դարածված, հողի մեջ են, գը ներձձե հողին արադությունը, բարարդությունը, ու արով հանդերց ոչ մեկ օգուտ չի դար, ինչու համար է, դերը ըսավ գդրեզ այն, դժվար բան է, դժվար խոսք է, մեր դիրոջ համարալ դժվար խոսք է ըսելը գդրե անիկա, բայց աստուծո արդարության վճիրը այս է, աստված հագարակ իր երկայամդության ու իր համբերության ու իր ողորմության ադենգուկա, որ հրաման գուտա, որ գդրվի և կեհենի գրագի մեջնետ։ Երեք դարի բավարար ժամանակ մներ այդ ծարի համար, որ բդուղ դա, արդյունք դա։ Եվ այս արագի մեջ աստված գպնդրե ընդհանրական օգուտը, ավելի կան անձնական օգուտը, եթե ընդհանրական օգուտը գբահանչեր, որ այս դզենին պետք է գդրվեր ունետվեր։ Եվ այստեղ սիրելիներ, եթե ուշադրությամբ կարդանք, եվ մանավանդ այն աղանդները, կամ այն եկեղեցի գոչված եկեղեցիները երկու պագակիցի մեջ, այն եկեղեցիները, որոնք գմերջեն սուրբերու բարեխոսությունը, Երանի թե ուշադրությամբ գարտան այս արագը և դեսնեն բարեխոսության մեծակույն ավացույցը, մեծակույն պատկերը, ով է բարեխոսը այս արագի մեջ, այկեբանը, ինչ ասավ այկեբանը, դեր այս դարի ալցիք է, մեր դերը գսե իրեն գդրե, բայց ինք գսե, դեր այս դարի ալցիք է զայն, այսինքն այկեբանը աստուծոր կամքին թեմ կգենա, ոչ, այկեբանը բարեխոսություն մնե, որ գնե այս դզենին համար։ Այլ խոսքով, այկեբանը աստուծո սրդին հետ կխոսի, աստուծո ողորմած ու կտած սրդին հետ կխոսի, ու գսե դեր ծկե, այս դարի ալ ծկե, այկեբանը կիդե աստուծո սիրդը, ու կիդե, թե հագարակ, որ աստված գսե գդրեզ այն, բայց աստուծո սրդին մեջ ողորմություն մգա, որ գսպասե, կիչ մի եվս գսպասե, արիտ մի եվս կուդա, ու անոր համար այկեբանը գհամարցագի ասելու դեր մի գդրեր, այս տարի ալցք է, դեր արիտ մի եվս դուր, և այս խոսքը մեզի շատ կեղեցիկ բատմությամը գարաշնորդ է ելից գրկի մեջ, երբ որ աստված զզվեցավ մարդոց անորենություններեն, և ուզեց բաջել, պնաչնչել, և այնդեղ Մովսես ըսավ աստուծով, եթե չներես այս ժողովուրդը, իմ անունս չնչե, կու գենաց կրկիտ մեջ է, զորավոր խոսք է, դեսեք բարեխոսությունը, որ Մովսես էր ասել, և այս արագի մեջ ալ, բարեխոսության մեծակույն ավացույցը և մեծակույն փաստն է, բարեխոսել
նույնիսկ ամբդուղ անոքուտ դզենի մահամար։ Հագարակ, որ աստված գսե գդրե, բայց այկ էվանը գխոսակցի աստուծով ողորմության հոգին հետ, ծկետ էր, դարի մի եվս արիտ, և ես հոգ պիտի դանեմ, այսինքն ուսել գուզե դեր այդ կան համպերեցիր երեկ դարիներ, դարի մի եվս համպեր է, ու ես անոր հոգ պիտի դանեմ, ես անոր շուրջի հողը պիտի փորեմ, ես անոր գեր պիտի դամ, ու պիտի փորձեմ դարի մի եվս, եթե նորեն բդուղ չպերավ, մեկ դարի վերջ գդրեդ էր։ Պարեխոսության ամենա կեղեցիկ օրինակը, պարեխոսություն։ Արիտ կուզ է պարեխոսը, այս պարեխոսը այս տզենին համար արիտ կուզ է, կոն է դեր, եթե ոչ արիտ մի ևս է որ բիտաս, կոն է վերջին արիտ մը դուր իրեն, գարելի արդյունք պեր է, և այս մեկ դարվան աշխատանքը օգուտ ունենա, և դսե ես եմ պատասխանատուն, ես անոր հոգ պիտի դանեմ, և նաև այս խոսքերը, այս բարեխոսական խոսքերը շատ գեղեցիկ և դպավորիչ են այն տզենին համար, երբ որ անգիտնա, թե վերջին դարին է, վերջին արիտն է, որ իրեն գդրվի, ու մանավանդ, երբ որ անգիտնա, թե ինք առանցին չէ, դերը իրեն հետ է, դերը գսիրեզ ինք, իրեն օգնողներ կան, իրմով մտահոգվողներ ու իրեն պարեխոսներ կան, հանգարց չգդրվի, հանգարց արմադախիլ չլա, այսինքն այլ խոսքով, այկեբանը գուզե ասել, որ ես պիտի պնդրեմ պատճառը իր չպտղապերելուն և պիտի լուծեմ։ Երևակայեցեք սիրելիներ, այս պարեխոսը պատասխանատվությունը գարնե իր վրան այս տզենին համար։ Անգրնար հակարագը ըներ այկեբանը, գրնար ասել դեր ես հոգնեցա, զզվեցա այս աստծարեն, երեկ դարի է գհոգնիմ, խնամ գդանիմ օգուտ չունի, գդրե թող էրտա, բայց ոչ, ասավ դեր արիտ մի ևս դուր։ Շատ կարևոր է սիրելիներ, որ ամեն մեկ մարդ պարեխոս ունենա, որպեսի պարեխոս է իրեն համար։ Եկեղեցու մեջ քահանայինը բարդականությունն ալ, եկեղեցականի բարդականությունն ալ, պարեխոսությունն է։ Անոնք պարեխոսներ են մեր հավատացյալներու համար, բայց արդյոք այդ գիտակցությունը գա մեր ժողովրդի մոտ, այդ գիտակցությունը գա մեր եկեղեցականներու մոտ։ Նախանցախնդիր ենք, որ այս այգին մեջ գտնվող յուրաքանչյուր ձար իր արմատները անգանքուն պիտի ցկենք այս հողի մեջ, ու չցկենք, որ հանգարց անոնք անբդուղ դառնան ու գդրվին ու նետվին։ այս տեսակի պարեխոսությունը գգոչվի պարեխոսություն ողջերը ողջերու համար։ Եթե գիհիշեք, երբ ցեզի խոսեցա պարեխոսության մասին, գա պարեխոսություն ողջերը ողջերու համար, գա պարեխոսություն ողջերը մերելներու համար և մերելները ողջերու համար, և այս պարեխոսությունը այս արագին մեջ ողջերը ողջերու համար է։ Արագը շարունակելով գսե դեր այս տարիալ անիգացք է։ Եվ գտեսնեք, այստեղ խոսքը որոշ ժամանակի համար է, մեկ դարի ևս, և այս խոսքը մեզ նաև գիհիշեցնե շատ զորավոր և շատ խիստ մեկ համարիմը, որ գտնենք դարձյալ հայտնության կրկի երկրորդ գլխու 21-րդ համարի մեջ, խոսելով մեղավոր հեզապելի մասին, գսե ես ժամանակ դվի անոր աբաշխարելու իր բորնգութենեն, բայց չաբաշխարեց, ու ահա
Ես մահիճ բիդինեդեմ զայն եւ այլն եւ այլն։ Ժամանակ դվի անոր։ Այսինքն չգարձես որ Աստուծո համբերադարությունը եւ ողորմությունը անսահման է եւ գրնաս չարաշահին, չարաշահել։ Չես գրնար չարաշահել Աստծո ողորմությունը։ Գսե ես ժամանակ դվի անոր աբաշխարելու դեր այս տարի ալցկե։ Գսե այկե բանը։ Սահմանապակ ժամանակ մնե որ գուզե, որբեսի աբաշխարե այդ դարվա ընթացքին։ Ֆարաոնին ալ ժամանակ դրվեցավ, որբեսի աբաշխարե պայճաբաշխարեց։ Ինչ եղավ։ Ինքը եւ իր զորքերը ընգեղմեցան գարմիր ձովին մեջ։ Գան մարդիկ, որոնք ժամանակ դրվեցավ իրենց աբաշխարելու եւ աբաշխարեցին։ Օրինակի համար, ով չի գիտեր Աստուծո համբերությունը Սողոմոնին վրա, Աստված համբերեց Սողոմոնի ցանկություններուն ու անօրենություններուն, մինչև իսկ Սողոմոն գսեր, այն ինչ որ իմ աչքս գցանգար զայն չմերժեցի դնել է։ Ոչ ոք առորչապ չամուսնացավ, ոչ ոք առորչապ անօրենություն ու մեղ չգործեց, մինչև որ անկիցավ ու խոստովանեցավ եւ իր նշանավոր խոսքը ասավ. ունայնություն, ունայնությանց։ Եվ այստեղ ալ սիրելիներ, Աստված սահմանապակ ժամանակ մոգուդա այկեբանին եւ անգևերջ, եթե օգուտ չպերավ, բիդի գդրե այդ ծարը, գդրել բիդի դա այդ զենին եւ բիդի նետե։ Աստուծո համբերությունը ու երկայնամդությունը պետք է առաջնորդի մարդս դեպի զղջում եւ դեպի աբաշխարություն, որովհետեւ ժամանակ մը պիտի գա, որ այդ դրված դարին պիտի վերջանա, ու այնադեն պիտի գադարվի այն ինչ որ գրվեցավ Եբրայեցիներու նամակի 10-րդ գլխուն մեջ, գսե սարսափելի բան է ինալ գենթանի Աստուծո ցերկերուն մեջ, ու այն ժամանակ Աստուծո բարգությունը պիտի հայդարարվի անոնց, որոնք չաբաշխարեցին։ Եթե չաբաշխարեք, գսե Հիսուս, բոլորը տալ նույնպես պիտի գործվիք։ Եթե բդուղ դվավ այս զենին, լավ, այլապես հետակային գդրե, գսե այկեբանը։ Եթե բդուղ դա, անի գալ լավ է թե ծարին համար, դզենին համար, ու լավ է նաև բարեխոսին համար, այկեբանին համար։ Այսինքն, եթե այդ դզենին այդ մեկ դարվան ընթացքին բդուղ բերավ, այկեբանն ալ անոր բդուղեն պիտի ճաշակե, բդուղ պիտի ստանա։ Ինչպես նաև, եթե օգուտ բերե եւ բդղա բերե, ան օգուտ է նաև այքին համար, որբեսի իր ներգայությունը իր անբդղաբերությամ չխանգարի այքին։ Ինչպես նաև, եթե ան բդղա բերե, ան լավ է նաև Աստուծո փառքին համար, որովհետեւ ան Աստված ուրախանա մեկ մեղավորի դարձով, քան 99-ը, քանի այդ 99-ն աբաշխարության գարիկը չունին։ Ինչպես նաև ան լավ է բդղապերումը այս մեկ դարվա ընթացքին ծարին համար, որովհետև այդ ծարը փրկված պիտի ըլլա, գդրվել են ու գրագի մեջ նետվել են։ Այլ խոսքով, ան նաև լավ պիտի ըլլա եկեղեցվու համար, գսե այլապես գսե հետակային գդրեզ այն։ Այսինքն այս կնշանակե վջիրը գա, գդրելու վջիրը գա, եկեղեցվու մեջ են նետելու եւ գդրելու վջիրը գա, բայց ժամանակավորապես, ինչպես ասինք, մեկ դարի
գասեցված է ու աբաշխարության վերջին դարիմը դրված է։ Եվ կարևոր վերջին գետն է, որ այդ մեկ դարի են վերջ, երբ ժամանակը լրանա, անգի վերջ այլևս բարեխոսություննալ օգուտ չներ։ Եվ այսպիսի օրինակներ շատ կան։ Մարդիկ իրենց ամբողջ կյանքը անօրենությամբ կապրին, եւ գսեմ վերջին վարգյանին պիտի բարեխոսե մեկը մեզի համար, կամ այդ ավազագին նման, որ Իսուսի հետ խաչվեցավ, անոր նման վերջին վարգյանին կաբաշխարեմ եւ կփրկվին, բայց այսպես չէ սիրելիներ։ Յուրաքանչյուրը ժամանակ ունի, եւ այդ ժամանակը պետք է օգտագործի, թե չէ Սուրբ Գիրքը գսե, ահա ասի գացինը տրված է ծարին գոչղին վրա, այն ծարը, որ բդուղ չդա, պիտի գդրվի եւ կեհենի գրագի մեջ պիտի նետվի։ Այս արագեն սիրելիներ գսորվինք, որ մենք քրիստոնյաներս, հավատացյալներս, որոնք մգրդված ենք եւ ստացած ենք Սուրբ Հոգին ու հակած ենք քրիստոնեության այս սկեստը, պետք է օգտագործենք ժամանակը եւ արթուն ըլանք եւ հսկենք ու բդուղ դանք, թե ներքին բդուղ եւ թե արդակին բդուղ։ Արժանի ըլալու համար Աստծո զավակները գոչվելու ու Աստծո արքայությունը պահելու, թե չէ ովևէ մեկ ծար, որ բդուղ չի դար, պիտի գդրվի եւ կեհենի գրագի մեջ պիտի նետվի։ Աստված ես բոլորդ հերու բահե այս պատիժեն, եւ ըլանք բարի եւ բդղադու ծարեր դիրոջ այքի մեջ վայելելու Աստուծո տակավորությունը եւ արքայությունը։ Ամեն։